կարող են մարդիկ այդ անել։ Ես չգիտեմ, բայց դա այդպես է, ինչպես ես լսել եմ։ Ես չեմ ուզում հավատալ, որ դա ճիշտ է։ Իմ հայրս այնտեղ է եղել, նա ամեն ինչ տեսել է։ Ուրբաթ երեկոյան, երբ ես արդեն պատրաստվում եմ քնելու, լսեցի հորս և մորս խոսակցությունը։ Հայրս լացելով ասաց, որ նրանք խաչել են Հիսուսին, թաղել գերեզմանում, ու մի մեծ շատ մեծ քար են գլոր է մուտքի առջև։ Ինչպես կարող են նրանք սպանել Հիսուսին այն ամենհրաշունից հետո, որ նա արեց մարդկանց համար։ Որտեղ նրանք չէին հասկանում Հիսուսին և վախենում էին։ Ինչից որ նա բժշկում է հիվաների բոհոդներին ու դիվահաներին։ Երեխաներ, դու գիտեք, որ Հիսուսը իմ հորեղբոր 12 տարեկան մահացած աղջիկան կենդանացրել է։ Իսկապես իմ զարմուհին շատ հիվանդ էր, հորեղբարս և իր կինը դիմացին բոլոր բժիշկներին, բայց նրանք ոչինչով չկարողացան օգնել նրան, և իմ հորեղբար հերոսը գնաց Հիսուսին փնտրելու։ Եվ ինչ, գտավ Հիսուսին։ Այո, բայց երբ Հիսուսը եկավ նրանց տուն, զարմուհիս արդեն մահացել էր, և բոլորը լաց էին լինում։ Բայց դու ասացի, որ նա կենդանացրեց քո զարմուհուն։ Այո, Հիսուսը բոլորին ասաց, որ նա մեռած չէ, այլ քնած, բայց մարդիկ ծաղրեցին նրան։ Եվ ինչ, Հիսուսը ներս մտնելով դուրս հանեց բոլորին, բռնեց զարմուհուս ձեռքը և ասաց. Վեր կաց, և նրա հոգին վերադարձավ, և նա միջապես կանգնեց։ Ինչպիսի մեջ հրաշք։ Նա իսկապես Աստու որդին էր։ Ես շատ եմ կարոտելու Հիսուսին։ Դու ճանաչում ես Հիսուսին։ Այո, մեկ օր ես գնացել էի իրեն լսելու։ Մինչև տանից դուրս գալս, մայրս ինձ համար 5 հաց և 2 ձկեր պատրաստել հետս վերցնելու համար։ Ուշ երեկոյան Իսուսի աշակերտներից մեկը նկատել էր, որ կերակուր ունեմ ինձ մոտ, և ինձ մոտենալով ասաց, որ մարդիկ սված են, և ուզում էր իմանալ, թե ես ցանկանում եմ տալ իմ կերակուրը Հիսուսին։ Օй, ես լսել էի դրա մասին, բայց չգիտեի, որ այդ տղան դու ես եղել։ Ես նույնպես լսել էի դրա մասին, Հիսուսը վերցրել է քո 5 հաց և 2 ձուկը, դեպի երկինք հրայելով ոռնել է այն և տվել է աշակերտներին, որ բաժանեն մարդկանց։ Այո, մարդկանց ասելով այդ օր մոտավորապես 5000 մարդ է եղել։ Այդ ճիշտ է, որ 12 խաղով էլ ավելացել է։ Այո, դա ճիշտ է։ Եվ հիմա նա չկա։ Ես չեմ ուզում հավատալ, որ Հիսուսը մահացել է։ Այսօր կիրակի է, ով կարող է լինել։ Ես գնամ տեսել է ով է։ Նա ողջ է։ Ի՞նչ։ Նա ողջ է, ինչ է, չեք լսում։ Ո՞վ է ողջ։ Հիսուսը։ Հիսուսը։ Այո, կանայք գնացել են գերեզման։ Ինչ կանայք, ինչ ես խոսում։ Մարիա Մագդալենացին, Հակոբոսի մայրը, Մարիամը և Սողոմը։ Քարը գլորված էր եղել մի կողմի վրա։ Գլորված էր եղել։ Եվ գերեզմանը դատարկ։ Դատարկ։ Նրանք տեսել էին։ Ինչ։ 2 մարդ լուսափայլ հագուստով, և այդ մարդիկ ասել են կանանց. Ինչու եք ողջը մեռելների մեջ փնտրում, նա հարություն է առել։ Ինչպես նա ասեց ձեզ, երբ Տեր Գալիայի մեջ էր, մարդու որդին պետք է որ մարդվի մեղավոր մարդկան ձեռքը ու խաչվի ու 3-րդ օրը հարություն առնի։ Նա ողջ է, Հիսուսը ողջ է, նա հարություն առել։ Ամենակալ Սուրբ Աստված, խոնարհվում եմ քո Սուրբ անվան, քո Աստվածության փառքի առար, հավիտյան է քո անունը, փառավորի առ իմ Աստված։
քո հավատացյալ ժողովրդիդ հոգիներում մշտական, ու կհիշվի սերնդ է սերունդ, հավիծանս հավիծյան։ Իմ Սուրբ Աստված, Հիսուս որդիդ, խաչի վրա մահից առաջ, հոնարությամբ իր հոր կամքին հնազանդվեց, խաչի մահով Աստծո կամքը նա կատարեց։ Աստծո կամքով մարդկանց հոգում ատարության ճշմարտության խոհրավատքը հաստատեց, լույսի հույսի ճանապարհը նա բացեց։ Բացեց դուրը երկնային Սուրբ Սրբոցի, որ պարգևի հավիտյան կյանք մարդկությանը անսահման։ Ավետիս ննջեցելոց, ողջ մարդկության շնորհանուր, մարդկանաց ողջ կենաց ողջուն։ Սուպեր հայմային օրդացեք դեր, Քրիստոս հայրավ գերիզմանեն։